ունել հանրապետական ճիշտ առաջին կուսակցությունը, որին հարել են եւ համամիտ են եղել այդ կուսակցությունը, հանրապետական կուսակցությունն է, որը հիմնականում շատ հզորացել է ասած Վազգեն Սարգսյանից։ Շատ հարգարժան ընկերներ եմ ունեցել հանրապետական կուսակցության մեջ, Անդրանիկ Մարտիրյանը, ով եկած վերջացրած է հանրապետական կուսակցության նախագահով, Սեր Սարգսյանով, երբևիցե կուսակցական չեմ եղել, եւ ոչ էլ Արամի հանրապետության կուսակցության մեջ եմ եղել, եւ չեմ պատմում անձնական քաղաքական ես բողոքությունների հարաբերություն տեսնում եմ միայն առաջ գնալու ուղղությամբ, այսինքն երկիրը պետք է առաջ շարժվի, պետք է հզորանա, որպեսզի կարողանանք մեր երկիրը, մեր բանակը, մեր գիտությունը առաջ տանալ եւ հզորացման առումով միայն տեսնում առաջ կանալ։